որոշում բողոքը քննության առնելու մասին 1 փետրվարի 2022 թվական քաղաք Աբովյան հրապարակում է որոշման եզրափակիչ մասը, դատարանը որոշեց թիվ 491.552.21 քրեական գործով քրեական հետապնդում չիրականացնելու և քրեական գործով վարույթը կարճելու մասին ՀՀ քննչական կոմիտեի կոտայքի մարզային քննչական վարչության ավագ քննիչ Ասարքսյանի 2021 թվականի հուլիսի 30-ի որոշման և բողոքը քննության առնելու մասին կոտայքի մարզի դատախազ Պ. Պետրոսյանի 2021 թվականի սեպտեմբերի 1-ի որոշման դեմ Մ. Պողոսյանի բողոքը բավարարել և վարույթն իրականացնող մարմնի համար սահմանել պարտականություն վերացնելու սույն որոշման բարձրագրված իրավունքի խախտումը, որոշման պատճենը տրամադրել կողմերին և շահագրգի ռանձանց, որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստանալու պայիս 10-օրյա ժամկետում։ Ես հայտարարում եմ ավարտված. Thank you.